մեր տաղավարում ազգային ժողովի, Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ, ազգային ժողովի դիտորդական խմբի ղեկավար Ալեն Սիմոնյանն է։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք 14 օր առաջ կրկին այստեղ էինք եւ խոսում էինք նախորդ համապետական ընտրություններից։ Այ երկու ընտրություններին առավոտից մասնակցել եք, եղել եք բազմաթիվ ընտրատեղամասերում, պատկերը ձեզ համար ինչպիսին էր, արդյոք նկատելի էր մասնակցության պասիվություն եւ առհասարակ ինչ գնահատական կտակ արդեն նախագահական ընտրություններին։ Այո, բնական է, որ մասնակցությունը բավականին ցածր էր՝ ի տարբերություն նախորդ առաջին փուլի, երբ հենց առաջին իսկ ռոպեներից ընտրատեղամասերի առջև մարդիկ էին կանգնած եւ սպասում էին իրենց հերթին։ Բայց կուտակումներ չկային։ Կուտակումներ, գիտեք ինչ, կուտակումներ, բնական կուտակումներ կային, այսինքն ընտանիքը սպասում էր, որպեսզի իր հերթը գա, որովհետեւ ժամանակը մի քիչ ավելի շատ էր ծախսվում, որովհետեւ դիմակ, գրիչ, ձեռնոցներ, բայց այս անգամ բնական է մասնակցությունը ակնհայտ շատ ավելի քիչ էր, թեպետ մենք արդեն գիտենք, որ գրեթե 45% մասնակցությունն է եղել։ Թերևս այսքան ավելի հանգիստ էր անցնում, որովհետև նաև մրցակցությունը այն ծավալի չէր, այն ժամանակ կար 14 տեկնացու, հիմա ունենք ընդամենը 2 տեկնացու, նաև այդ օրերին անցնում, այդ նույն օրը անցնում էր ազգային ժողովի ընտրությունները, որը այսօր արդեն չկար, ուստի դրանից դրդված մասնակցությունը նույնպես իջել էր։ Այո, պարոն Սիմոնյան, ցավոք Արցախում արդեն, գիտեք, ապրիլի 7-ից մինչև այս պահը 6 կորոնավիրուսի վարակակիր կա։ Կարծում եք ամեն դեպքում այս վարակը ազդեց մասնակիցների ավելի զգուշավոր լինելու, հա, որտեղ նախորդ ընտրություններին բոլորս գիտենք, որ դեռ վարակը չկար, բայց նրանք արդեն օգտվում էին եւ դիմակներից եւ ալկոգելերից, բայց այս անգամ ես կարծես թե ավելի խիստ պահվածք նկատեցի, դուք ինչ կասեք սրա հետ։ Կարծում եմ ազդեց նաեւ տեխնացուների կոչը, որովհետեւ երկու տեխնացուներն էլ կոչ էին արել չմասնակցել, մեկի պարագայում ընդհանրապես չմասնակցել, մյուսի պարագայում խոցելի խմբերը, որպեսզի զգուշ լինեն եւ չմասնակցեն, կարծում եմ դա շատ ավելի մեծ նշանակություն ունեցավ, բայց այնուհանդերձ դուք տեսնում եք, զգում եք, օգտվում են, ավելի խիստ են պահում, հա, այդ հիգիենայի կանոնները, թե կար։ Ես ասեմ, որ առաջին իսկ փուլից ես կարող եմ մի նկատ առումով կիսվել, որ արցախցիները բավականին կարգապահ ժողովուրդ են եւ շատ ուրախadir եւ շատ հետեւողական օգտվում են։ Իսկ նկատելի սխալներ, խախտումներ, տեսել եք, ականատես եք եղել կամ ձեզ հասել են դիտորդների հետ գուցե զրուցել։ Գիտեք ինչ, ես շրջել եմ գրեթե մեկ տասնյակ ընտրատեղամասերում, ոչ Ստեփանակերտում, վերջում արդեն, երբ որ վերադարձանք, շրջեցինք, հենց մրցակցության այդ թույլ լինելը, մասնակցության թույլ լինելը ինքնին բերում է նրան, որ նման խախտումների, նման լարվածության մասին խոսելը շատ դժվար կլինի։ Ես ստուգել եմ նաև մատյանները տարբեր ընտրատեղամասերում, գրանցված դիտողություններ գրեթե չկային, կար մեկ տեղ, չեմ կդժվարանամ հիմա ընտրատեղամասի թիվը հիշել, կար դիտողություն կապված լուսանկարման հետ։ Այո, դիտորդներից եւ մեկն էլ ասեց, որ 6 լուսանկարման էլի։ Հա, դրա հետ կապված, բայց կրկնում եմ, լարվածությունը եւ ընդհանրապես մրցակցության նվազ լինելը իր գործը արել էր եւ որովից է լարվածության մասին ես չեմ կարող խոսել։ Պարոն Սիմոնյան, կարծիք կար, որ այնուամենայնիվ այս ընտրությունները պետք է չկայանան, հա, որոշակի ինչ-որ խումբ կար, որ կարծում էր, որ ընտրությունները պետք է չկայանան, որպեսզի կորոնավիրուսի վարակը, հա, այսպես տարածում չգտնի։ Դուք ինչ կարծիք ունեք, ընտրությունները ճիշտ էր այս պահին անցկացնել։ Գիտեք ինչ, երկու փաստարկ կա, առաջինը դա իրավական խնդիրն է, որովհետեւ եթե մենք չանցկացնեինք Արցախի իշխանության ընտրությունները, տեղի կունենար համանդրական ճգնաժամ։ Եվ երկրորդը, ես կարծում եմ, առաջին փուլը, որը այնուամենայնիվ ձևավորեց Արցախի օրենսդիր մարմինը եւ նախագահի ինստիտուտը, որը որ պետք է շարունակական բնույթ ունենա Արցախի մասով, շատ կարևոր է եւ որովիցե ապացույց չկա, որ հակառակ պարագայում մենք ունենայինք այլ պատկեր, որովհետեւ քանակ իրոք փառք Աստծո քիչ է եւ իշխանությունները գրեթե ամեն ինչ արել են, որպեսզի խուսափեն։ Պարոն Սիմոնյան, իշխանությունների գործերից են խոսում, հետաքրքիր է, արտակարգ իրավիճակ է, հա, հայտարարել իշխանությունը, որոշել է, որ Արցախում պետք է արտակարգ իրավիճակ լինի։ Դուք սահմանափակումներ Արցախում նկատեցիք։ Գիտեք, Հայաստանում նկատելի են։ Չէ, տեսեք, Արցախը ունի 3 տարբեր իրավիճակ, արտակարգ իրավիճակ, արտակարգ դրություն եւ ռազմական դրություն։ Նրանք մի քիչ տարբերվում են Հայաստանում գործող օրենքներից եւ այդ սահմանափակումները, կարծում եմ, նույնը չէին կարող լինել, ինչ որ Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։